Ստեփանակերտից ուղիղ կապով մեզ հետ է հասարակական քաղաքական գործիչ Արցախի անվտանգության և զարգացման ճակատի համակարգող Ռուբեն Վարդանյանը։ Բարի երեկո, պարոն Վարդանյան։ Բարի երեկո։ Մենք չենք հարցնի ձեր և արցախցիների որպիսությունը, քանի որ շատ լավ հասկանում ենք, թե ինչ վիճակում է Արցախը այսօր գտնվում, անցնեմ թերևս առաջին հարցին, տեսեք Ռուսաստանի արտաքին գերատեսչությունը մեջբերելով Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու մասին Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը առաջարկեց արցախահայության ճակատագրի պատասխանատվությունը չդնել երրորդ երկրների վրա։ Իր հերթին Եվրոպական խորհրդի նախագահը կրկնեց Ադրբեջանի առաջարկը, այն է օգտվել ակնայի ճանապարից։ Ստացվում է, մենք ասես փակուղում ենք։ Ըստ ձեզ կա ելք ճգնաժամից դուրս գալու համար և որն է այդ ելքը։ Շնորհակալություն հրավերքի համար։ Ես վստահ եմ, որ ելքը կա և առաջին հերթին դա կապված է մեր դիքորոշումից, մեր կամքից և ոգուց և պատրաստությունից հասկանալ, որ այո 35 տարի է մենք պայքարում ենք, որ Արցախը պահպանվի որպես հայկական պետություն, որը դառնա ի վերջո Հայաստանի մի պետություն, և այդ ճանապարհը շատ երկարաժամկետ է, և մենք անցել ենք տարբեր ժամանակաշրջաններ, և պետք է պատրաստենք այս ծանր էջներ անցնենք, և դա ամենակարևորն է մեր ներսում, այդ ոգին պայքարի չպիտի ոչ մի ձև կոտրվի, և դրա համար պետք է անել շատ պարզ բաներ, մենք պետք է իրականությունը ընդունենք, հասկանանք իրավիճակը, որ ինչ է կատարում աշխարում, ոնց մենք կարանք այս իրավիճակում ունելով փոքր երկիր պայքարենք և ցուցադրենք բոլոր աշխարի տարբեր խաղացողներին, մենք չենք ենթարկվելու այդ գաղափարին, Արցախը չի եղել Ադրբեջանի կազմում ու չի լինելու Ադրբեջանի կազմում, Արցախը չնայած Հայաստանի կարողության դիրքորոշումից չի ընդունում դիրքորոշումը, և մեկ աշխարհակիր ճանապարհը, որ Հայաստան և Արցախ պիտի իր այդ միասին ունեն նույն ապագան, և Արցախը պետք է մնա հայկական ազատ անվտանգ, դրա համար պետք է անել կոնկրետ քայլեր, ունենք այսօր մեր շարժումը փակել է ճանապարհը Ագդամ Ստեփանակերտ, և ասել է, բացի դրանից, որ իշխանականությունը հայտարել է, որ դա անընդունելի է և չի գալու, բերեր չեն գալու այդ ճանապարհով, մենք նույն ձևի ասել ենք, որ մենք չենք թույլ տալու, և ովես հասարակություն, մենք չենք թույլ տալու, որ այդ ճանապարհը օգտագործվի ոչ մի հումանիտար կամ ինչ-որ սննդի սպասարկման համար Ագդամից ստանալու Արցախի ժողովրդով, դա անընդունելի է շատ տարբեր պատճառներով, դրա համար պայքարը, որը մենք սկսել ենք 88 թվականից ակտիվ ֆազայում, շարունակվում է, և պետք չէ կոտրվել կամ զգալ, որ ինչ-որ անհույս իրավիճակ է։ Պարոն Վարդանյան, շնորհակալություն, տեսեք, այս պահին մենք տեսնում ենք, որ ռուս խաղաղապահներին Արցախից դուրս մղելու թուրք-ադրբեջանական օպերացիա է իրականացվում, իր հերթին Բաքու Ստեփանակերտ ուղիղ երկխոսության առաջարկից մինչև Էրդողանի հայտնի հայտարարությունը, կցանկանանք իմանալ ձեր դիրքորոշումը ռուս խաղաղապահների վերաբերյալ, և խնդրում եմ նաև բացատրել ու հիմնավորել այն։ Առաջին հերթին մենք պետք է վերադառնանք նոյեմբերի 9-ին տրագված հայտարարությանը, որ երեք կողմանի է, և երեք կողմներ պետք է կատարեն ինչ-որ ստորագրվածը, եթե չեն կատարում, դու պետք է նստեն և նոր պայմանագրություն գան, մենք վստահ ենք, որ ռուս խաղաղապահների ներկայությունը այսօր այս իրավիճակում կարևոր է, որովհետև մենք ունենք 2000 հոգի զինվոր, որ ստեղ գտնվում են, իրանց մանդատը պետք է ուժեղանա, իրանք պետք է ստանան և միջազգային կազմակերպություններից հնարավորություն ստեղ ներկայանալու, դա կարևոր է, որտեղ լեգիտիմիզացիայի հարց է, և շատ կարևոր իրանք ունենան իրանք ոչ թե մենակ որպես խաղապահներ տարիադեն կոնֆլիկտների իրավիճակը փորձեն փափկացնել, այլ նա իրանք ավելի կտրուկ գործողությունների, շատ կարևոր իրանք նորից վերականգնեն մեր կապը Հայաստանի հետ, և նրա համար մենք պետք է ամեն ձևով ճշում անենք և իրանց վրա, և միջազգային բոլոր կազմակերպությունները, որ դա անընդունելի է, որ մենք չունենք մեր կապը,
Ռուս խաղապաների իրավիճակը նույն ձևի ծանր յանքել ուղղաթիռները բերում են մի շատ քիչ քանակով իրենց համար ուտելիք, դրա համար այս ստեղծված իրավիճակում մենք իր հետ միասին պետք է պայքարենք, որ և Հայաստանը, և Ռուսաստանը ճնշում անեն ադրբեջանի վրա, պետք է բացեն ճանապարհը, և այդ պահանջը պետք է գնենք և Հայաստանի իշխանության վրա, և Ռուսաստանի իշխանության վրա, և մենք պետք է ամեն ինչ որ խաղապաները զգան, որ Արցախի ժողովուրդը այո ունի շատ հարցեր և պահանջներ ռուս խաղապաների նկատմամբ, բայց նույն ժամանակ մենք ընդունում ենք և հասկանում ենք, որ իրենց ներկայությունը վերջին այս օրերությամբ մեր նարությունը ապահովել մեր անվտանգությունը, և դա չհասկացող մարդիկ ուղղակի իսկապես կամ կուրեն կամ ունենի ուրիշ ծրագիր։ Ինչ կախված է ռուս խաղապաների ներկայացնելները, մենք պետք է հասկանանք, որ երկարաժամկետ պայմանագիր պետք է լինի իրանց ներկայությունը ստեղ ապահովելու, իրանք պետք է ունենան բոլոր նարությունները ստեղ բերեն և իրանց ընտանիքները սպանների, և ուրիշ ձևով ձևավորվի իրանց կյանքը ստեղ, որովհետև երկարաժամկետ կոնտրակտի ժամանակ իրանք ավելի վստահ կնեն, որ ստեղ ապահովելու մեր անվտանգությունը, իրանք ունենան հնարավորություն ստեղծելու նորմալ ենթակառուցներ։ Պարոն Վարդանյան, ողջունում եմ ձեզ, այսպիսի հարց, տեսեք, մենք հետևում ենք ինչ է կատարվում Արցախի ներ քաղաքական դաշտում, այսպես ասենք, և նստացույցներ, ելույթներ և այլն, բայց այնպիսի տպավորություն է, որ այս ամեն ինչը մի փոքր ուշացած է։ Սա իրական պայքար է, սա պայքարի իմիտացիա է, սա պայքար հանուն պայքար է, միգուցե ավելի պետք է կոշտացնել և ագրեսիվացնել այս ամեն ինչը և Արցախի ներսում, և Արցախից դուրս, միգուցե պետք է արդեն սկսել շրջապակել նույն դեսպանատները ամբողջ աշխարհով, այսինքն ինչ-որ ավելի, այս գործողությունները ավելի լավ կլինեին արվեին ենթադրենք մեկ տարի առաջ, բայց այսօր իրավիճակը այլ է, ձեր կարծիքը կուզենայի լսել այս ամեն ինչի մասին։ Գիտեք, շատ բաներ մենք կարանք, այսօր ասենք լավ կներանեինք մի տարի կամ երկու տարի կամ հինգ տարի առաջ, եկեք իրականություն ունենք, մենք այսօր ունենք ինչ ունենք այսօր։ Այսօր Արցախում շատ կարևոր է, և մեր շարժումը դա անում է, որ մարդիկ վստահ են, որ մեծ խմբով արցախցիները պատրաստ են մինչև վերջ պաշտպանել իրենց հայրենիքը, և դա պաշտպանությունը գալիս ոչ նմենակ հրամատում, այլ ամենօրվա կյանքում փորձել փոխել այս իրավիճակը դեպի մեր կողմը։ Երկրորդը, իհարկե, ինչու կատարվում է Հայաստանում, դա անընդունելի է, և իշխանությունը իր դիրքորոշում պետք է փոխվի։ Դրա համար պետք է ճնշում ունենալ ոչ միայն դեսպանատների վրա, այլ և իշխանության վրա, որ իրանք իրանց ռիտորիկան պետք է փոխեն, անընդունելի է, եթե իրանք պատրաստ են պաշտպանել Արցախի ինտերեսները, իհարկե պետք է ուղղակի փոխանցեն բոլոր փաստաթղթերը, փոխը բոլոր պայմանությունները, որ մենք կարողանանք ինքներս կազմակերպենք այդ բանը, և մենք այն դաշնակիցները, որ մեզ կօգնեն այս բանակցությունների մեջ, բայց սենց մի կոմից ընդունելով Արցախ որպես Ադրբեջանի մաս, մյուս կոմից շարունակելով բանակցությունների բանը շատ դպտանգավոր բան է։ Երրորդը, մենք պետք է ամեն ինչ անենք, որ հայկվեն, որը հիմա իրականացում է Հայաստանում, հաջողության հասնի, որ հասարակությունը իր կողմից աջակցի ամեն ձևով, որ Արցախը պետք է մնա հայկական, և դա Հայաստան և Արցախ դա մի ընդհանուր հայկական աշխարհ է, դա շատ կարևոր է, և ես վստահ եմ դա էլ պետք անենք այսօր։ Մենք պետք է անպայման անենք, որ արցախցիները, որ տեղափոխված են, տեղահանված են և ապրում են Հայաստանում, զգան իրենց պատասխանությունը Արցախի նկատմամբ, և ոչ միայն իրանք, այլ բոլոր հայերը, որովհետև և Սփյուռքը, և Հայաստան ապրող հայությունը պետք է հասկանա, որ եթե մենք կորցնում ենք Արցախը, մենք կորցնում ենք հայկական աշխարհի շատ կարևոր երևի ամենակարևոր մասերից մեկը այս վերջին դարաշրջանում պահպանված հայկական աշխարհում, վերջին կետերից է, որտեղ մենք ապրել ենք հազարավոր տարի։ Եվ այդ կոմից ինձ թվում է և Սփյուռքում, և Հայաստանում, և Արցախում իհարկե ավելի կոշտ պետք է մոտեցում ունենի, մենք պետք է իրականացնենք կոնկրետ քայլեր, օրինակ ռեալ ռազմական իրավիճակ պիտի ստեղծվի Արցախում, սնունդը և ամեն ինչը պետք է բախշվի տալոններով, և մարդիկ պետք է զգան արդարության զգացողություն, որ բոլորը նույն հավասար իրավիճակի մեջ ենք, մենք պետք է ունենք սահմանափակումներ և սոցիալական ցանցերում տեղավորված ինֆորմացիա, և այնքան մտցնենք պատասխանության և կտրուկ դիսցիպլինայի պահանջները և պատրիժի մեխանիզմները իրականացնենք,
մենք պետք է ամեն ինչ անենք, որ եւ Արցախում գտնող մարդիկ եւ դրսում զգան, որ այս պայքարը շարունակվելու է չնայած բոլոր ճնշման, որ մենք ենթարկում ենք տարբեր դրսի ուժերից, եւ այդ ուժը չի կարող ոչ մեկ հաղթարի, որովհետեւ մենք մեր մեջ վստահ ենք, Արցախը լինել եղել է հայկական, մնալու է հայկական, եւ այդ կողմից այդ գաղափարը պետք է փոխանցվի ամբողջ աշխարհով, եւ հայկական եւ ոչ հայկական մեր բոլոր ընկերներին, որոնք պիտի զգան, որ սա շատ կտրուկ որոշում է, եւ իհարկե քալեր պետք լինեն ավելի կտրուկ, եւ այդ պարտական պարտված մտածելակերպը, որ մենք արդեն ոչ բան չենք կարող եկեք նստացույց անենք, կամ մենք չենք կարող ուշադրությունը մարդկանց գրավենք, որտեւ բոլորը անտարբեր են, դա անընդունելի է, մենք պայքարում ենք, որտեւ վստահ ենք, որ մենք միակ ճանապարհն այդ պայքարելն է, իսկ ուշադրությունը գրավելու ենք այն բանով, որ մարդիկ զգալու են, որ սա այդ կամքն է, որ կա մեր մեջ, եւ այդ կամքը ոչ մեկ չի կարող հաղթահարել։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, այս պահին մեզ հետևում են նաև մեր Մոսկվայի և Լոս Անջելեսի տաղավարներից, Մոսկվայի մեր հյուրը քաղաքագետ Անդրեյ Արեշևը այս պահին մեզ հետևում է և ցանկանում է ձեզ հարցրել, դուք կարող եք ցանկության դեպքում պատասխանել նաև ռուսերեն։ Խնդրեմ, Հայկ։ Господин Вартанян, спасибо за такой подробный анализ происходящего в Арцахе и вокруг него, включая вот роль российских миротворцев, необходимость соблюдать трехстороннее соглашение. У меня вопрос, вот как видится со стороны, есть некие разные подходы к определению, к формированию будущего Карабаха с учетом той непростой ситуации, в которой оказался регион, и с учетом вот того давления неприкрытого, которое оказывается Азербайджаном. Вот, на ваш взгляд, удается ли прийти в обществе к консенсусу, к некоему общему пониманию того, как надлежит действовать, и есть ли до этого необходимые возможности? Спасибо. Спасибо за вопрос. Ну, во-первых, не регион, а Республика Арцах. И это очень важно, когда мы обсуждаем. Да, потому что регион Карабах – это риторика Азербайджана, а у нас есть 30 лет истории создания институтов государственных, которые управляют страной, которая есть 120 тысяч жителей, живущих в Арцахе, и более 30 тысяч беженцев, вынужденных, покинувших свою территорию, они проживали в Гадруде, в Шуше и других местах. Поэтому, да, есть понимание, есть программа, есть движение, есть дорожные карты, есть осознание всех тех вызовов, которые стоят перед нами, есть, понятно, те угрозы, которые нам каждый день озвучивает Азербайджан, но главное, есть воля народа, который говорит, что несмотря на все эти вызовы, на все эти угрозы и сложности, мы будем жить на своей земле, по своим законам, и никто нас не сможет заставить это изменить, эту модель. Շնորհակալություն, միանանք նաև Լոս Անջելես, այնտեղի մեր հյուրը Հարութ Սասունյանն է, Կալիֆոռնիա Կուրիերի թերթի հրատարակիչ, խմբագիր, խնդրեմ. Հարութ Սասունյան. Այո, ես անշուշտ մենք բոլորս աշխարհով մեկ գողքին կանգնում ենք մեր Արցախի հերոս ժողովրդին, և չենք կարող անդեսել այս ճգնաժամային բահը, որ 130 օրից ավելի շարունակվում է։ Ես լսեցի Վարոն Նահակահար Արայիկ Հարությունյանի ելույթը, որ խոսում էր, որ անելու ենք որոշ քայլեր, գոշ քայլեր, և մի շաբաթից, եթե բան դուրս չգա, ավելի գոշ քայլերով դիմելու ենք։ Ուզում էի իմանալ Բարոն Վարդանյանից, թե ավելի գոշ քայլերը որոնք են, ես իմ գարձիկը ունեմ, բայց ուզում եմ իմանալ ձեր գարձիկը։ Ես չունեմ դա պատասխանը, բարի երեկո ձեզ, բայց մենք վստահ ենք ներսում, որ արցախցիները չեն ընդունելու ոչ մի հումանիտար օգնություն Ադրբեջանի կողմից, մենք պահանջելու ենք օդային կամուրջը, դա շատ կարևոր է, որ բոլոր աշխարհը մեզ աջակցի, որ միակ լուծումը օդային կամուրջով ապահովել մեզ սնունդը և բոլոր այն բաները մենք ունենք մեծ պահանջ, և օդային կամուրջը կարող է կազմակերպել միջազգային տարբեր կազմակերպություններ, որոնք իրավունք ունեն տենց բերեր բերելու, չնայած ընդունում է, թե չի ընդունում երկիրը, որը սահմանափակումները կամ այս շրջապատման տենց տարբերակն է, այն համար այդ շատ կարևոր է, որ
օթան կամուրջի հարցը մենք հնչեցնենք ինչքան կարելի է բարձրաձայն եւ ներգրավենք ինչքան կարելի է մեր բոլոր ընկերներին, որ մեզ աջակցեն այդ հարցում, որովհետեւ մենք չհասկանում ենք, որ Ադրբեջանը չի թույլ տալու մեզ սնունդ ստանալու հնարավորություն Հայաստանից, իսկ Ադրբեջանը մենք չենք ստանալու ոչ մի բան, որովհետեւ դա վտանգավոր է, ամենապրիմիտիվ բանով դա շատ վտանգավոր է։ Երկրորդը, եթե մենք խոսում ենք ավելի գտրուկ քայլի, իհարկե մենք հասկանում ենք, որ այս իրավիճակում իսկական մենք պետք է հասկանանք, որ մենք ռազմական իրավիճակում եւ այդ ռազմական իրավիճակում մենք պատրաստ ենք ամեն օպե տաբեր պրովոկացիաների, տաբեր շադրանքների, որոնք կարան իրականացնել Ադրբեջանի կողմից, այդ կողմից մեր պատրաստությունը պիտի լինի շատ բարձր եւ մարդիկ բոլոր ոչ թե մենակ ովը ծառայում է Արցախի բանակում, այլև հասարակ քաղաքացիներ պետք է պատրաստեն այդ ինդիմությանը եւ իրավիճակի ժամանակ ավելի լուրջ պատասխան տալու մեր թշնամուն, եւ մենք պետք է պատրաստենք, որ այս իրավիճակում, որովհետեւ մենք ունենք Հայաստանի իշխանության դիրքորոշում, մենք ունենք ռուս խաղապաների ոչ լրիովին հնարավորությունը մեզ ապահովելու, այն ինչ մենք պետք է պատրաստենք, մենք ինքներս բացենք ճամբար, եթե ոչ մի ձևով դա չի ստացվելու ապահովել ուրիշ քաղաքական քայլերով, դա պահանջելու է եւ Հայաստանի կոմիտեի իհարկե այն հայաստանցիների, որոնք մեր հետ միասին կիսում ենք այս անհանգստացնում, որ իրանք միանան են կոմից եւ մեր հետ միասին երկու կողմանի բացենք ճամբարը, որտեղ դա անօթուն է, որ 120,000 մարդ, 30,000 երեխա եւ տարիքային մարդիկ չեն կարողանալ էլեմենտար բաներ ստանալու, ուղղորդելու եւ ապրելու, դա անօթուն է, եթե օթային կամուրջը չի ապահովելու, մենք պետք է ամեն ձև բացենք ճամբարը մեր ուժերով։ Պարոն Վարդանյան, այսպեսի մի հարց, տեսեք, բազմաթիվ ելույթներ են հնչում Արցախից, հա, եւ պաշտոնական եւ ոչ պաշտոնական, համարյա թե բոլորի անունները բոլոր կողմերին մեղադրում են եւ այլն, բայց կոնկրետ նույն իշխանական թևից չի գնում հստակ մեսեջը, ով է մեղավոր այս ամեն ինչում։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը այս ամենի, ինչի՞ չէ, որ արդեն պարզ է, որ Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչում է հստակ մի խումբ մարդկանց, ովքեր ներկայացվում են ներկապային Հայաստանի Հանրապետությունը միջազգային հարթակում, այսինքն ինչով է պայմանավորված այսպիսի դիրքորոշումը իշխանությունների կողմից ձեզ։ Ուստի դա պետք է այդ հարցը ուղեք նախագահային եւ մյուս իշխանավոր մարդկանց։ Իմ կարծիքով մենք ունենք լուրջ խնդիր, որի լուծումը պահանջում է այդ մեծ կամք ու ուժ, որ մենք պետք է անկեղծ վազդի ունենք, որովհետև պատերազմի ժամանակ, շրջապատման ժամանակ միակ տարբերակն է, որ մենք անկախացանք, իր մենք ազնիվ անկեղծ ենք մեր ժողովրդի հետ, մենք մենք ապահովում ենք արդարության մոտեցումները այս հարցին, որովհետև շրջապատման մեջ մենք որպես հավասար նույն ծանր իրավիճակի մեջ ենք գտնվում։ Այդ կողմից մեր շարժումը շատ հստակ ասում է, եւ մեր շարժման մեջ ընդգրկված են 4 կուսակցություններ, որոնք ներկայացած են Արցախյան ժողովում, մենք ունենք մի քանի տասնյակ հասարակական կազմակերպություններ եւ հարյուրավոր մարդիկ, որոնք մեր հետ միասին ասում են, այո, Արցախը չի ներել Ադրբեջանի կազմում, դիրքորոշումը Հայաստանի իշխանության անօթունելի է եւ մենք դա չենք ուտնում, բանակցությունների մենք պատրաստ ենք գնալու մենակ այն տարբերակով դալնելու հարթակ, որ երեք կողմ լինի, եւ մենք պիտի լինենք կողմ, որը Ադրբեջանը պիտի ընդունի, եւ այդ երեք կողմանի հանդիպում կարող է կատարվի, բայց պետք է կատարվի ճիշտ ձևաչափով եւ ճիշտ բանված օրակարգով, հստակ, որը միջև հանդիպումը կբանանի, որովհետեւ իրականում օգտագործեն դա հետագայում իրազ ինֆորմացիոն պատերազմը որպես հաղթանակ ներկայացնելու։ Մենք պետք է անպայման ունենանք շատ հստակ ծրագրի ներսում եւ հստակ իրականացման ծրագրի վիճակի եւ կարողությունը եւ հասարակությունը այդ միասին այս վիճակում պատրաստելով երկար եւ տարիներ շարունակ պայքար, որովհետեւ մենք հա խոսում ենք ողամեղավոր, մենք հա խոսում ենք անցակետը բացելու, բայց մենք հասկանում ենք, որ այս պայքարը շարունակվելու է երկար ժամանակ, եւ մենք պետք է պատրաստենք ոչ թե մենակ այս կարճաժամկետ հարցելու, այլ ավելի երկարաժամկետ հարաբերական ծրագրով ճանապարհին տարտեզով գնանք առաջ։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ աշխարհը միջազգային աշխարհը ընդունի, որ մենք չենք ընդունում Հայաստանի դիրքորոշումը, Հայաստանի իշխանության դիրքորոշումը։ Իսկ ինչու դրանք դա չի ինչ-որ պարզ բաներ կան, որ ինչ-որ սահմանափակումներ կան, որ դու պետական գործիչ եւ Արցախ ունի կախում ինչ-որ հարցերում առաջին հատի ֆինանսական Հայաստանի իշխանությունից, դու ես վստահ եմ, որ մենք շատ բաներ չգիտենք իրանց հարաբերությունների մեջ, որոնք կարող է բաց ու
հասարակության մեջ չեն կարող հնչեցնել, բայց միակ բանը, որ պարզ է, ես հիմա արդեն այս իրավիճակում, երբ որ մենք գտնվում ենք, եթե դու անկեղ չես, եթե դու պատրաստ չես քո ժողովուրդ հետ խոսել ուղիղ և շիտակ և վերցնելով քո վրա պատասխանատվությունը, բացատրել ինչն է իրավիճակը և ոնց ենք մենք տեսնում և լուծման քայլերը և ոնց ենք մենք այս իրավիճակից դուրս գալու ամենածանր ճանապարհով, դա ինձ թվում է ուղղակի աքսիոմա է, դա միակ ճանապարհն է, որ մենք կարող ենք հաղթահարենք բոլոր դժվարությունները, ուրիշ ճանապարհ չկա ոչ մեկի համար, և ընտրված նախագահի համար, և բոլոր ուրիշ պաշտոնյաների համար. Այս իրավիճակում դու լինես ժողովուրդ հետ, դու լինես իրենց ազնիվ, դու լինես պատրաստի վերցնես քո պարտականությունները և պատասխանությունը, և պետք է չհուսահատես մարդկանց, այլ տաս իրենց հույս և վստահություն, որ չնայած այս ամենը մենք հաղթահարելու ենք. Իսկ Հայաստանի իշխանությունը պիտի հասկանա, որ այդ ճնշումը իրենց, որովհետև Հայաստանը և Արցախը իրար հետ շատ կապված երկու զույգ ախպերներ են, որոնք եթե ինչ-որ բան եղավ Արցախին, չներու Հայաստանը, ես ասելու եմ, ասելու եմ, այդ կոմից Հայաստանի իշխանությունը պիտի ճնշում ունի և Արցախից, և Հայաստանի ներսից, որ սա անընդունելի է դեր որոշումը, և այդ կոմից ինձ թվում է Արցախի իշխանությունը կայնած է, արդեն կանգնած է այն իրավիճակում, միայն պետք է որոշումը կայացնեն շատ շուտ, կամ իրանք այդ բանը արտահայտելու են պարզ ու բարձրաձայն, կամ իրանք իսկապես ունենալու են խնդիր արդեն Արցախում ներսում, որտեղ ժողովուրդը դա չի ընդունում, տենց չարձագանքելը և չհստակ կողմնորոշելը, դա արդեն չի ընդունում ներսում մեծամասնությունից։ Պարոն Վարդանյան, հարգելով ձեր զբաղվածությունը, այնուամենայնիվ թույլ տվեք վերջին հարցը ձեզ տամ։ Տեսեք, ուշ թե շուտ միջանցքը բացվելու է, հա, ուղղակի հաշվի առնելով այն, որ Ադրբեջանը ամեն օր կազմակերպում է ռազմահոգեբանական օպերացիաներ Արցախի բնակչության դեմ, շատ հավանական է, որ մարդիկ հուսալքածությունից դրթված կամ, չգիտեմ, անվտանգություն այլ տեղեր փնտրելով փորձեն արտագաղթեն Արցախից, այս վտանգը կա, բաց խոսենք։ Ունեք ինչ-որ քայլեր կամ ինչ-որ գործողությունների պլան ձեր ճակատով նաև, որպեսզի այդ պրոցեսը կառավարելի լինի և մարդկանց մեջ ներշնչեն ամեն դեպքում վստահությունը, որ ամեն ինչ փոխվելու է և այլևս այս իրավիճակի մեջ իրենք չեն ընկնելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես վստահ եմ, եթե մեր մոտ լինի ներսում միասնություն կամ կամք ոգի, ու մենք աշխարհին շատ հստակ ցույց տանք, որ մենք կանգնած ենք միջևերջ պայքարի ուղում, ես վստահ եմ, որ շատ մարդիկ, որոնք հիմա կասկածում են դուրս գալու կմնան։ Երկրորդը, ինչու մարդիկ, որոնք դուրս են գալու դավե պատճառներով, ես վստահ եմ, որ մի մասը Հայաստանից և Սփյուռքից կգան ստեղ, որտեվ մի կողմանից չի կարող ճանապարհը բացվի, մի բացի ճանապարհ առանց ոչ մի սահմանափոխումների, ոչ մի անցակետ ինստուգման և անձնագիր ստուգման այդ բանով, վիճակով, և պետք է մենք վստահ ապահովենք, որ այն Հայաստանում ապրող արցախցիները և ոչ արցախցիները, որոնք պատրաստ են տեղափոխվել Արցախ, պիտի ունենան դա իրավունքը։ Այդ կողմից, այո, մենք հասկանում ենք, որ ի վերջո մարդիկ կան, որոնք տարբեր իրավիճակում տարբեր որոշումներ են կայացնում, բայց ես հավաստացնում եմ, որ մեծամասնությունը Արցախում տեսնում եմ մենակ է ավնարությունը ապրելու Արցախում, ոչ թե ուրիշտեղ, և այդ որոշումը դառնալու նորից փախստական, որը ցույց տվեց նորից Հայաստանի վարչապետի կինը, որպես 15-ին հունիսի մեզ բոլորիցով դնելով Էյնշտեյնի գիրքը, դա չի լինելու, հույս չունենաք, Տիկին Հակոբյան, որ ձեր ուզածը, որ արցախցիները դառնալու են փախստական, իրականացվելու է։ Մենք փախստական չենք դառնալու, մենք ապրելու ենք հողի վրա։